Տիգրանը եւ Մարինան շարունակում են այցելել հերոսացին մայրերին։ Այս անգամ նրանք 44-օրյա պատերազմի հերոս Մարատ Մանուկյանի մայրիկի Սվետա Մանուկյանի խոհանոցում են։ Ինչքան պետք է ինձ հունից հանեն, որ ես հունից դուրս գամ։ 6 ամիս ծառայած տղերքն են պատմում, որոնք Մարատին շատ սիրել են։ Այդ ասում ասենց ասում ենք ինքը մեզանից փոքրամուծ կարող է, բայց գաղափարը մեծ էր։ Ինչպիսին էր Մարատը կյանքում, ինչ նախասիրություններ ուներ եւ ինչ է իրենից ներկայացնում արդեն հանրահայտ Մարատի տոլման։ Տոլման որ փորձեցին, զարմացած է, ինչ ամեջը պատմում է հերթով Մարատը։ Հա, մյուս տղան անցավ քննության, մեկ էլ հանձնաժողովի նախագահ ձեռք դրեց։ Մարատ ջան, տոլմեք կվերես։ Անկեղծ զրույց եւ իհարկե ջերմ հուշեր հերոսի մասին։ Թույլերին է շատ սիրում իրակով մահավաքել, որ հանկարծ չնեղացնե, իրանց մենակ չզգա։ Մի տնից չենք, մի օրի ենք, Կիրակի 10-ին, երկրի եթերում։